Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչյանը ռուսական շպիոնի կարգավիճակ ունեցող մարդ է Հայաստանի Հանրապետությունում, դա իմ կարծիքն է, ես փաստեր չէ, որ փաստեր ունեմ կդիմեմ, ես քաղաքական գործիչ եմ եւ ես քաղաքական հայտարարություն անելու ազատություն ունեմ, նա ռուսական շահերը հետապնդող եւ միայն այդ ուղղությամբ ծառայություն մատուցող քաղաքական գործիչ է գնահատում։ Քաղաքական հայտարարության անվան տակ կարելի է ինչ ուզել ասի, պարոն Սիմոնյան։ Ես տեսնում եմ այն գործունեությունը, այն տեքստերը եւ այն հայտարարությունները, որոնք արվում են իր կողմից, եւ դա իմ քաղաքական գնահատականն է, որ երբ որ դու հայտարարություն ես անում, որը կատարյալ ձևով համընկնում է ռուսական հայտարարությունների հետ, երբ որ քո խմբակցության ղեկավարը, քո խմբակցության անդամները ելույթներ ունենում, որոնք որ համընկնում են, եւ ես կարող եմ նման հետևություններ անել եւ տեսեք, օրինակ, ինչի ես ներողություն եմ խնդրում, դա ձեր սուբյեկտիվ կարծիքն է։ Ես ձեզ շնորհակալ եմ։ Կարելի է ես իմ կարծիքը արտահայտեմ, հետո Կարինե ջան կգաք, ձեզ կհարցնեմ, կասեմ Նիկոլ Փաշինյանի կարծիքում, բայց վերջացնեմ, էլի, հա, պատասխանը, եւ նաեւ գաղտնիք չէ, օրինակ Ռոբերտ Քոչյանի կողմից սատարված եւ Ռոբերտ Քոչյանին քաղաքական առաջնորդ համարող Գյումրիի քաղաքապետը հայտարարում է, որ ինքը տեսնում է Հայաստանը, Ռուսաստան, Բելարուս միութենական կազմի մեջ եւ սենց բազմաթիվ օրինակներ կան, որը որ ինձ թույլ է տալիս նման պնդում անել